Այգու մոտով անցնելիս նկատեցի մի խումբ երեխաների, ովքեր քարեր էին նետում այգում ամենապտղաբեր ծառին։ Եվ ինչ էր պատասխանում ծառը։ Ոչինչ չէր պատասխանում։ Նա պարզապես շռայլորեն իր համեղ և քաղցր պտուղներն էր տալիս այդ երեխաներին։ Այլաբանորեն վերլուծելիս հասկանում ենք, որ կյանքն էլ է այդպես։ Հաճախ մարդիկ քարեր են նետում այն մարդկանց ուղղությամբ, ովքեր որ լցված են բարությամբ, հեզությամբ, հարգանքով, բայց ցավոք միշտ չէ, որ մարդիկ պատասխանում են այնպես, ինչպես ծառը։ Հիշիր, սիրելի բարեկամ, կլինի կյանքում, որ մարդիկ քարեր կնետեն քո ուղությամբ, դա այն պատճառով կլինի, երբ որ քո մեջ կտեսնեն այն պտուղները, այն քաղցրությունը, այն բարությունը, այն համբերատարությունը, բայց նմանվիր ծառին։ Քո բարի պտուղները շռայլիր հասարակությանը։ Երբեք մի մտածիր, թե դա չի գնահատվում, չի ընդունվում, դու շարունակ ցանիր քո սերմերը։ Եվ եթե ուզում ես հնձես բարություն, ցանիր բարություն։ Սա արդարություն է և դա երբեք չի փոխվել։ Իմ հորդորը քեզ, սիրելի բարեկամ, ցանիր այն, ինչ որ ուզում ես հնձել։